առնինասյան որով է մեկի համար գախնիկ չի որ երկրում ժողովրդավարական կարգեր հաստատելու երկրի կանոնություն եւ հզորություն ապահովելու համար աննաժեշտ դատական գործադիր եւ օրենսդիր մարմինների հակակշռումը եւ փոխադարձ վերահսկողությունը սակայն 2019 թվականի մայիսյան մի գեղեցիկ օր Ե็บ դատարանը որոշում կայացրեց, որ իշխող քաղաքական մեծամասնության եւ գործադին մամնի քիմքին հաճո չէ, հոսը գնում է նախագահ Քոչարանի վերաբերող որոշմանը։ Գործադին մամնի ղեկավարը կոչ արեց իր հետևորդներին շրջափակել դատարանները։ Եվ եթե թեմտեսողական հիշողությունը չխափում ինձ, դալիճում նստած падգամավորների մի մասը նույնպես հետևեցին այդ կոչին, շրջափակեցին դատարանները, ինչնაც հավաքների ազատության մասին օրենքի 19-րդ հոդվածի 3-րդ մասը հստակ ասում է, որ հավաքները արգելվում է անցկասնել, եթե նրանք խոչընդոտում են դատարանների բնականոն գործունեությանը։ Չէ կարծում, որ այդ հայլը Նպատակը հետապնդում գործադիր մամնի ղերիշխանությունը հաստատել դատական իշխանության նկատմամբ, ճնշում բանասնել դատական իշխանության նկատմամբ, քաղաքական իշխանության հիմքին հաճելի որոշումներ հետագայում կհասնելու նպատակով։ Եվ չեք կարծում, որ մեր երկու կոնկրետ այս դեպքում երկու շնաց ավելի շատ են ամանկի ղեկավարները մեերկու գործընկերների նկատմամբ դատարանի որոշումը հետևանք է նաև 2019 թվականի մայիսին դատարանների շրջափակման կոչին եւ շրջափակում իրականացներոն շնորհակալություն Բարոն Խաչատրյան ես կարծում եմ որ մենք բավարար ժամանակ ունեցել են գնահատելու ղործադիր իշխանության կողմից դատական իշխանությունը նվաճելու քայլերին ոչ միայն Ձեր կողմից մատնանշված օրինակը բազմաթիվ դատական ակտերը ներառյալ մեր հիմա շարքերում հարգած որըստեղ նստած է պարոն Չարջյանը, մեր մյուս գործընկերները, բարսունջի վրա կարողացել են այդ քաղաքական патվերները չեզոքացնել, վերացնել։ Բայց մենք այսօր ցցում ենք մի իրականության հետ, որ Հայաստանի գործող իշխանությունը, որը վերարտադրվել է 20-ին, շարունակում է իր բոլոր իշխանության բոլոր ճյուղերի նվաճման քաղաքականությունը։ Իրենցից շատերը կարող են չկունեն այս բանն է, որովհետև իրենք իրենց մաշկը վրա չեն զգում դա։ А երբ որ ցան կհասկանան որ իսկապես անցել են բոլոր սահմանները իսկապես հեր նանիցել են համանդրականության իշխանությունների տարանջատման ու բաժանման դերևս մոնտեսկյուի ժամանակներից եկած հիմնարար սկզբունքի այս մարտիկի վերջը չեն ուզում դիտակցել կամ առնվազն քայլեր ձեռնարկել որเปզի օրենստիր մարմինը Իր բարձության վրա գտնվի գոնե այսօր կազմավորման առաջին օրը չեն ուզում կամ չեն կարողանում եթե չեն կարողանում բայն եկե տարել է մեզ բոլորիս որովհետեւ եթե այս ծարծ հարցը այս տարական հարցը մարդկանց ազատության ապահովման հարցը իրենք չեն կարողանում լուծել նշանակում է այս մարտիկ չեն կարողանալու լուծել հայրենիքի պաշտպանության որևէ հարց ուրեմն նշանակում է մենք Տրենետ միасին դատապարտված են անընդհատ անընդհատ արճակատող պայքարի։ Այն ինչը այսօր ամենա գիտե՞ք, երևի թե ամենակյիշն է պետք մեր քաղաքացիներին, որովհետև մենք ունենք սահմանների անվտանգության հարց, մենք ունենք հայրենիքի պաշտպանության, մենք ունենք մեր դերում էս գերեվարված եւ այսօր Ադրբեջանի բանտերում նստող թվեկին հայրենիք գերելու խնդրի հետ, մաճտե իշխանությունը ինչպես տեսնում ենք գտնվում է իր բարձրունքի վրա։ Այդ բոլոր հարցերը ստորադասել է, այդ բոլոր հարցերը քծում են դեմոցիան վրա եւ ինքը փորձում են դեմոցիան նկատմամբ իրականաց մի մամլիչի կամ ճնշելու կամ ինչպես իրենք են ասում, չակուճային պողպատյա մանդատի քաղաքականությունը։ Սա է իրականությունը։ Եվ հավանաբար Իրենց պատկերացած մանդատը հենց դա է, երբ որ երկու падգամավորի պիտի բան անազատության մեջ։ Դա իրենց ողբաթյա մանդատն էր։ Արձագանքում եք։ Այո, իհարկե արձագանքում եմ։ Իհարկե համաձայն եմ ձեր նշած բոլոր այդ cbindումների հետ։ Ուղղակի ասեմ, որ 19 թվականի մայիսի այդ ակցիան աննախադեպ էր նայվ նրանով որ դատարանների բնական գործունեությունը խոչընդոտվեց նաև падգամավորների կողմից ովքեր այսօր դալիճում են եւ այդ падգամավորներից մեկը առավոտյան կոչ արեց հարգել դատարանները արդյոք դատարանների աշխատանքը խոչընդոտելը հարգանքի արժան չէ շնորհակալություն Ոշ մի այն շատ բազմամարներ, նաև գործադիր իշխանության ներկայացիչներ, անձամբ Նիկոլ Փաշինյանի կողմից թույլ են տրվել քրեական օրենսգրքի բազմատիվ խախտումներ։ Բազմատիվ, որոնց վերաբերյալ մենք ժամանակին հաղորդումներ էինք ներկայացրել։ Հիմա մեկ-մեկ, որ խոսում են նույն 301 կետի հոդվածի վերացման մասին։ Տեսեք, ամբողջ հարցը նաև, որ հաճախ Մողրանում են, որ իրենք այդ նույն հոթվածով քաղաքական մեծամասնությունը գործադրի իշխանության ղեկավարից սկսած բազմաթիվ բարսաշան պաշտոնատարանցին 100-ավոր իրենց արարքների համար յենթակային այդ հոթվածով պատժի։ Յենթակային։ Իմ այդ բոլոր գործերով, որոնք որ կարճվել էին, ասեսվել էին կամ դատրաներում էին գտնվում, հեշտությամբ 301 հոթվացի վերացման ցալվես դրվածին մի կողմ։ Իրենք Ինչastusume Marcel-en դատրաների շրջափակումը, բայց չեն Marcel, որովհետև մի օր, երբ որ իշխանությունը փոփոխվեց, դերյունեցավ իշխանափոխություն, իսկ դրա բահաշատուշ չի։ Անպայման պատասխան են տալու այդ ամենի համար։ Միակ հնարավորությունը վերադառնալ օրինականության դաշտ, որպես մեղմացուիչ հանգամանք, որ վաղը դիտվի։ Շնորհակալություն, Բորոն Խաչատրյան։ Զայնը դրվում է աջակամավոր Լիլիթ Գալուստյանին Ա սիրելի հայնակիցներ, պարոն Մինասյան, ըստեյության մենք ականատեսնենք ու